Այսօր ազան չգիտեմ։ Ասենք առաջ։ Չգիտեմ։ Դերասան, բայց չեմ ճանաչում։ Այն կինոյի մեջ բանը չէ, ամերիկական։ Չէ, լավ գնա, դա էլ գնա, չէ։ Ես ինչ որ ամերիկանսկի արտիստ կոյտը չգիտեմ։ Բոլորը ցանոթ դեմքեր են, բայց չեմ կարողանում տեղը բերեմ։ Չէ, չգիտեմ։ Գիտեմ, բայց անունը չեմ կարողանում հիշել։ Չէ, դա անունը չեմ ճանաչում։ Երևի դերասանույն է։ Չգիտեմ։ Դերասանա։ Կինոյի դերասանա։ Ամերիկացի դերասան ազգը Ford, Brett Ford, չեմ հիշում։ Ամերիկացի Chuck Norris։ Chuck Norris։ Chuck Norris։ Chuck Norris։ Chuck Norris։ Chuck Norris, նա։ Chuck Norris։ Chuck Norris։ Այդա Chuck Norris։ Chuck Norris։ Chuck Norris, նա։ Chuck Norris։ Ah, this I know, Chuck Norris the man. Chuck Norris։ Արտիս Չակ Նորիս, наверное։ Չակ Նորիս։ Չակ Նորիս։ Չակ Նորիս։ Չակ Նորիս։ Չակ Նորիս։ Ո՞վ Չակ Նորիսը։ Չակ Նորիս։ Չակ Նորիս։ Բաննա, պիվեց, известный итальянский, անցյալ տարի մահացավ։ Հեսա որ գնամ կհիշեմ։ Չեմ կարող հիշել։ Չեմ ճանաչում մոռացանը։ Սեբաննա, երկիչը որ մահացավ։ Իտալացի։ Տենոր իտալյանսկի։ Էսեն երկիչն է օպերայի, բայց ո՞նն է չեմ հիշում։ Չգիտեմ։ Օպերայի երկիչ։ Լասկալայ։ Անունը չեմ կարացում։ Պլաչիդո Միխայլ Պլաչիդ։ Չէ, մի օպե։ Իտալացի հայտնի տենորա Լուչանո Պավարոցի։ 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 Լուչանո։ Լուչանո Պավարոցի։ Պավարոցին։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Պավարոցինա։ Լուչանո Պավարոցի։ Էսի Պավարոտի ինչ էսա։ Մատա Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Պավարոդի։ Լուչանո Պավարոցին։ Պավարոցի։ Լուչանո Պավարոտի։ Okay, yes, yes, yes. This guy. Լուչանո Պավարոտի։ Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Լուչանո Պավարոցի։ Պավարոցի։ Դերասան ռուս։ Աննա չեմ հիշում։ Չգիտեմ։ Ինչեր, չգիտեմ։ Էս էլ ամերոնցից, բայց անունը չեմ կարող ասել։ Չէ, չեմ ճանաչում։ Չեմ ճանաչում։ Ոչ, չգիտեմ սրան, այրան չգիտեմ։ Ռուսկի արտիստ, չգիտեմ։ Այդ մեկը չգիտեմ։ Գայլի դեր կատարող է։ Այդ դրանը չգիտենք։ Յուրի Գագարին։ Ուզիվալ, յուսի отклеились в фильме. Знаю я его. Չէ, չգիտեմ։ Ռուսական կինո դերասան։ Չէ, չեմ հիշի։ Ռուս դերասան, չեմ հիշում ազգանունը։ Պապով, հա, պամոյմը։ Ես չգիտեմ։ Չգիտեմ։ Պապանովը։ Անատոլի Պապանով կինո դերասան։ Պապանով, Պապանով։ Նո, դա Անատոլի Պապանով։ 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 Դերասան Պապանովն է։ Պապանով։ Քաղաքական գործիչ, բայց չեմ ճանաչում։ Ես Ուկրաինայի Յուշենկո եմ։ Ձելեշկովանա Ուկրաինայի, չգիտեմ։ Մեզ էլ մի քիչ։ Ինչ։ Պորնոհի է գալի։ Ուկրաինսկայա դա սպիկեր պարլամենտը։ Ինքը հայել էր անգամ, ասում են, որ նա հայել էր։ Այն որ բանտարկել էին անունը չեմ կարում հիշեմ։ Լուկաշենկո։ Էսի Ուկրաինայի նախագահն է։ Վարչապետն է, թե նախագահն չեմ հիշում կոնկրետ։ Լուկաշենկո Ուկրաինա։ Չգիտեմ։ Բելարուսիայի քաղաքական գործիչ։ Այսը չհիշեցի։ Չէ։ Ձեզ բաննա։ Չէ։ Գիտեմ, ուղղակի անունը չեմ հիշում։ Չէ, չեք ճանաչում։ Ну это дубина, это я не хочу говорить даже. Юлия, Юлия Тимошенко. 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 А Юлия Тимошенко, как я говорю, из Украины. Тимошенко. Юлия Тимошенко. А это Юлия Тимошенко. Има банума хцума. Тимошенко. Тимошенко на. Юлия Тимошенко. Это вот а Тимошенко на Украина и варчал бы да. А здесь Тимошенко, for sure. Тимошенко. Премьер Украины Тимошенко. Юлия Тимошенко. Юлия Тимошенко. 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 Юлия Тимошенко. Чигитэм. Хасненкарош. Чигитэм.
չեմ ճանաչում իրան։ Իսով ասենց խալով։ Ես գիտեմ։ Չէ։ Չեմ ճանաչում։ Հսա երևի Հենրիկ Մալյանն է։ Հենրիկ Մալյանն է։ Չգիտեմ։ Չէ։ Չգիտեմ։ Ոչ չգիտեմ, կարախ։ Սպասի, էսի ով էր։ Մեր հայ գերողներից է, սպասի։ Փոխեք լավ, եթե չգիտեմ։ Չգիտեմ։ I'll say Gorbachev, but it's not Gorbachev just because of the spot. I'll say Gorbachev. Երևի գրողը, հայ գրողներից նմանաստում եմ կամ։ Այդ փող է այդ։ Բայց նա ծանոթ է։ Չգիտեմ։ Դերասաներ է։ Հայա։ Ինչ ֆիլմում էր խաղում։ Էս էլի մեր հայ դերասաններից։ Հայ գրող, հետաքրքիր նշանով։ Լայ, ով է ծանոթ դեմք է, բայց խառնում եմ, չէ։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Это да Մալյան։ Да, Մալյան։ Դավիթ Մալյան, Դավիթ Մալյան, դերասան։ Մալյանը չէ՞։ Դավիթ Մալյանը։ Դավիթ Մալյան, Մալյանը։ Դավիթ Մալյան, Դավիթ Մալյան։ Դավիթ Մալյան, Մալյանների նշանավոր տոհմից դերասան, ռեժիսորի եղբայրը, եթե չեմ սխալվում։ Հայ անվանի դերասան, ՀԽՍՀ և ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, հիանալի դերասան, ով ուներ համակրելի արտաքին, խաղում էր և դրամատիկական, և կատակերգական ժանրերում։ Նա դերեր է կերտել շատ ու շատ ներկայացումներում և իհարկե բոլորիս կողմից սիրված հայկական բազմաթիվ ֆիլմերում՝ «Պեպո», «Դավիթ Բեկ», «Ինչու է աղմկում գետը» և այլն։ Ժամանակին Դավիթ Մալյանին ճանաչում էր ցանկացած հայ մարդ, ով մի փոքր հետաքրքրված էր արվեստով։ Այսօր, որքան էլ ցավալի է, Դավիթ Մալյանին քչերը գիտեն։ Դավիթ Մալյան 28%։ Ամեցի։ Օշենի գուլիսա։ Մնաս բարով, Զիմզիմով, մնաս բարի, պրիշեի դերեգու։ Կա արդյոք մի մարդ, ով չի լսել և չի ճանաչում այս ձայնը։ Ահ, զայեց, դու Пагати. Սիրված մունթերոսի ձայնը ցանոթ է մեզ դեռ մանկությունից, եւ այսպիսի բազմաթիվ դերեր եւ կրկնօրինակումներ կան։ Իսկ նրա սիրված ֆիլմերից արտահայտությունները արդեն վաղուց դարձել են թևավոր խոսքեր։ Դե իհարկե խոսքը ԽՍՀՄ ժողովրդական արտիստ, պետական մրցանակի դափնեկիր, կինոյի եւ թատրոնի սիրված դերասան Անատոլի Պապանովի մասին է։ Նա այսօր մեր 4-րդ օրեզոնականում է։ Անատոլի Պապանով 31%։ Как говорит наш любимый шеф, если человек идиот, то это надол. Дитя мороженое, его бабы цветы. Смотри, не перепутай, Кутузов. На чужой счет пьют даже трезвенники и язвенники. Ուկրաինայի ամենահայտնի քաղաքական գործիչներից մեկը, Ուկրաինայի 14-րդ վարչապետը, ըստ Forbes ամսագրի 2005 թվականի աշխարհի ամենաազդեցիկ երրորդ կինը, Յուլիա Տիմոշենկո, նախելացի է հաճելի և տպավորիչ։ 2011 թվականի հունիսից Տիմոշենկոյի նկատմամբ Ուկրաինայում մեծ սկանդալներ սկսվեցին։ Դատական պրոցեսների արդյունքում նա դատապարտվեց 7 տարի ազատազրկման։ Ուկրաինուհի Յուլիա Տիմոշենկոն այսօր մեր երրորդ օրիզոնականում է։ Юлія Тимошенко, 54%. Які в будь-яку хвилину будуть вриватися в зал, коли Кірєєв, їх ставлених, буде розправлятися тут з людьми в залі. Таку владу, на жаль, Україна приводить. Եթե դուք արևելյան մարտարվեսների սիրահար եք, ապա անպայման կհիշեք 80-ականների շատ հայտնի, այս ոչ այնքան գեղեցիկ արտաքինով դերասանին։ Չակ Նորիսը այն ժամանակ կարծես հեղաշրջում կատարեց խորհրդային կինոնկարներից հետո։ Ամրակազմ կարատեի վարպետը օգնության էր հասնում նրանց, ովքեր ունեին իր կարիքը։ Նա բարի էր ու անձնազող։ Երևի թե հենց այս հատկանիշներն են, որ մնացել են մարդկանց հիշողության մեջ։ Չակ Նորիսը մինչ օրս բավականին ճանաչված է։ Չակ Նորիս, 62%։ Սանից 21-րդ դարերի ամենահանճարեղ օպերային երգիչը ու միասքանչ տենորը անտարբեր չի թողնում ոչ ոքի։ Նույնիսկ նրանք, ովքեր հեռու են օպերային երաժշտությունից, սիրում են Լուչիանո Պավարոտիի գոնե մի քանի կատարում։ Պավարոտին իր անգրկների ձայնի շնորհիվ ընդմիշտ կմնա օպերային արվեստի պատմության մեջ։ Նա նաև մեծ բարերար էր և շատ մեծ օգնություն է ցուցաբերել փախստականներին և Կարմիր Խաչին։ Լուչիանո Պավարոտին այսօր գլխավորում է մեր հիթ շքերթը, Լուչիանո Պավարոտի, 77%։